Պարոն Հակոբյան, ինչպես եք դուք պատկերացնում Արցախի հարցի լուծումը, երբ Միջանցքը Միշելը հայտարարում է, որ ճանապար է, եւ Հայաստանի վարչապետն էլ ասում է, որ ճանաչում է Արցախը Ադրբեջանի տարածքային ամբողջականություն։ Ոչ միայն Հայաստանի վարչապետը, Ռուսաստանն է ասում տարածքային ամբողջականություն, միջազգային հանրությունն է ասում տարածքային ամբողջականություն։ Մենք չենք ասում, ես չեմ ասում անտեղ, ենթադրենք ես չեմ ասում, դրանից ինչ է փոխվում։ Մենք ուզենք թե չուզենք այդ միջազգային հարաբերությունների մեջ ենք։ Հիմա ինչ խաղ են խաղում, ով է խաղում, ում հետ է խաղում, ով է դերակատարը, գլխավոր, ով դերակատարը չի, ես օրինակ չեմ հասկանում արդեն։ Մի բան գիտեմ, որ ես զարմանում եմ, որ մեր ժողովուրդը սկսել է լրջորեն համակերպվել ստորացած լինելու, նվաստացած լինելու վիճակի հետ, ու զարմանալի ձևով իրեն լավ է զգում։ Ես կյանքում չեմ տեսել մի մարդ, որին ստորացնես, ինքը երջանիկ լինի։ Հիմա ստացվում է, որ այդ ստորացած լինելը լավ բան է, այ քեզի բան։ Ու մենք գիտակցությունը չունենք, որ այսօր մենք լուրջ գտնվում ենք, էգզիստենցիալ շատ լուրջ վտանգի առաջ, գոյաբանական շատ լուրջ վտանգի առաջ, շատ լուրջ, ու հանգիստ ապրում ենք, հիպոտեկներ ենք անում, հսկայական շինարարություն ենք անում, մի տեսակ նիրհի մեջ ենք։ Գիտեմ, որ չի կարելի համակերպել ես նվաստացած վիճակի հետ, չի կարելի համակերպել ես ստորացած վիճակի հետ, հասկացանք, մենք պարտություններ շատ ենք ունեցել մեր կյանքում, հաղթություններ ենք ունեցել մեր պատմության ընթացքում, պարտություններ ենք ունեցել, բայց այսքան ստորացած երբեք չենք եղել, այսքան ստորացած, այսքան նվաստացած երբեք չենք եղել, երբեք չենք։ Որ այդ իրավիճակից դուրս կանք, ինչ լուծումներ կարող են լինել։ Քեզ դուր է գալիս քո նվաստացած վիճակը։ Քանի հոգու ես համոզել, որ ինքն իրեն էլ դուր չգա։ Քանի հոգու ես քո շրջապատում, քո կամերայով, քո միկրոֆոնով, քանի հոգու ես համոզել, որ ինքն էլ չհամակերպի այդ վիճակի հետ, ոտքի էլ մի քիչ հասկանա գլխավոր արժեքը որն է, գերխնդիրը որն է։ Օրինակ ես անկեղծորեն չեմ հասկանում այսօր Հայաստանում որն է մեր գերխնդիրը, որտեվ ես մի բան գիտեմ, պարզ ճշմարություն է սա, ես չեմ հորինել, դա աշխարհի մեծերը դարեր շարունակ եկել են այդ գիտակցությանը, նախ պետք է ճշտես ինչ ես ուզում, որն է քո գերխնդիրը։ Այսօր մենք ազգովի և պետականորեն գիտենք ինչ ենք ուզում, չգիտենք, իսկ եթե չգիտես, քո քայլերը անհասկանալի են, այդ որ ճշտում ես ինչ ես ուզում, ստիպված անում ես առաջին անհրաժեշտ քայլը, անհրաժեշտից հետո դե անես հնարավոր քայլը, ու անդադար անես այդ հնարավորը, ինչն է հնարավոր, ու մի օր հանկարծ նկատես, որ արդեն անում ես անհնարինը։ Բայց մենք չունենք, ծրագիր չունենք, մենք չգիտենք ինչն է։ Այ հիմա ես խորապես համոզված եմ, որ այստեղ հավաքված մարդկանց յուրաքանչյուրին մոտեցեք, հարցրեք, մենք ինչ ենք ուզում։ Արցախի անկախություն ուզելը դեռ խնդիր չէ, երբ որ ամբողջ աշխարհն ասում է չի լինելու դա, Արցախը Ադրբեջանի տարածք է։ 1861 թվականին նորից ազգերի լիգայեր, ինչեր, չգիտեմ ինչեր, հավաքվեցին և Բերլինի կոնգրես կոչվեց, չէ՞ դա, որոշեցին արևմտահայության ապահովության խնդիրներ, եղավ ապահովությունը, չեղավ ապահովությունը։ Մեզ մեղադրեցին, որ դուք սկսեցիք կռվել թուրքերի դեմ, դրա համար էլ թուրքերը ձեզ մորթեցին, դուք ուզեցիք պետություն ունենալ, դրա համար էլ թուրքերը ձեզ մորթեցին, հիմա մեզ կոչ են անում պետություն չունենալ, որպեսզի մեզ չմորթեն։ Արևմտյան Հայաստանում մենք պետություն ունեինք, որ մեզ մորթում էին, չունեինք, բա ինչի էին մորթում։ Ուրեմն ուր է այդ միտքը, ուր է։ Ես գիտեմ մի բան, որ մեզ անհրաժեշտ է այսօր 35-40 տարվա անվտանգային, գոյաբանական անվտանգային երաշխիք, որպեսզի այդ 40 տարվա ընթացքում առաջանա նոր էլիտա։ Էլիտան էլ իշխանությունը չէ, էլիտան դա այն սերուցքն է, որի հետևից պետք է գնա ժողովուրդ։ Բայց հիմա մենք ինչ, այ մեր գերխնդիրը սա պետք է լինի այսօր, ստեղծել անվտանգային երաշխիք, ինչ ձևով որ դա հնարավոր է, ում հետ որ հնարավոր է,
Da, e care vor aisor. Vă rog, te ce ca ai numai când badi anecdoti șurge. Badere sat cum e nais de reporțiri, badere sat cum e nais de reporțiri, e mai ales porții. Ha, dar berea șatca, deghi. Bai cel bacica. Parzapes, mătauracan, vor griciov în șor bane gărum. Graget marte. Voci. Așcari bolor ce aricnere, lava cu in hamasaran, navartat, saricaneri, zerkove arbum. Imanrank, mătauracan, inzamar Biden, mătauracan ce. Butin, mătauracan ce, Aliyev, mătauracan ce. Mătauracan mar, cicaro, urișii, morte. Mecă zera rașcangnat, urișii, urișii anunce mcarohtalies. Șatcan, tu ce cuzum te snel parzapes? Menk, Jovobrto, Vazgovi, ce cuzum te snel mătaura ca nenin? Ovel, vor hosume, cazma kerpați, vot naharumeng, pceați numet martul. Amadza în ce? Ima ove mătaura ca nenin, dă-mi vată scanile tarții. Aha, șat eta kir arcek talis. Vorovetev, azgi ger khntire voște polne, voște transporti 10 dram kam 50 dram ne, ail urishe azgi ger khntire. Menk aet gitaktsyun chunenk. Ov dra gitaktsyan masin khosume nran pchatsnumen. Esor ov e dem khosum metroi shinararutyana. Ov da, uriș, dar duțaf ciuneng, cere mușcai hamar metro în caruțum, miliard nero. Uriș, dar duțaf ciuneng, să ai merger hântire. Ai aici, gheveți că autobus nero vei le-ți bat caracă. De uremen, e te ger hântire, da e. E te ger hântire, da e, e se ger hântire, e gurciuneng.